adesso noi andiamo avanti e vediamo, diciamo, una delle cose più importanti. Ամենակարևոր գործերից մեկն է վերականգնել մայթերը։ Որոշ մայթեր սահմանափակումներ ունեն բների պատճառով, որոնք կառուցվել են ճանապարհի մոտ։ Այսպիսով, որոշ հատվածներում մայթը շատ լայն է, իսկ մյուս մասերում շատ նեղ։ Սակայն առաջնային խնդիրն է տարանջատել մայթերն ու մեքենաների ճանապարհը։ Այս պահին մենք տեսնում ենք, թե ինչպես են մեքենաները շարժվում եւ մանևրում, եւ այստեղ է զբոսաշրջիկ է Շվեյցարիայից։ Առաջին հերթին պետք է ճանապարհների վերականգնման մեջ նոր մոտեցում օգտագործվի։ Բնակիչների կյանքի որակը բարձրացնելու գործում դեր ունեն եւ ոստիկանությունը, եւ պետական կառավարման մարմինները եւ այլ կառույցներ։ Գործողությունները պետք է լինեն ոչ պատժամիջոցների, ոչ էլ դրամատիկ ձևով։ Սրանք այն են, որոնք պետք է արվեն եւ ծառայեն քաղաքի դեմքը պահպանելու համար։ Դուք մեքենայով չեք կարող մանևրել մայթի վրա։ Մայթը նախատեսված է հետիոտնի համար։ Գյումրու ընկերներ հիմնադրամը համարում է, որ սխալ արվեց, որ չկառուցվեցին այնպիսի մայթեր, որոնք կարգել էին մեքենաների մուտքը, եւ արվեց հակառակը, հեշտացրեց նրանց մուտքը։ Դա նշանակում է, որ ցանկացած խանութ կարող է օգտագործել մայթը իրենց հաճախորդների եւ աշխատակիցների մեքենաների համար։ Ամենավատն այն է, որ այս մոտեցումը հաստատվեց նախագծային փուլում։ Հանրային կառավարման մարմինները չպետք է թույլ տան այն, որ մարդիկ իրենց մեքենաները կանեն մայթերին, անգամ ամենօրյա կարիքները հոգալու, ինչպիսիք են ապրանքները, բեռնել եւ բեռնաթափել, քանի որ դա պետք է արվի փողոցում եւ ոչ թե մայթի վրա։ Հակառակ դեպքում սայլակով մարդը ստիպված է շրջանցել խոչընդոտը մայթից անցնելով փողոցի հատվածը։ Անհրաժեշտ է տարանջատել մայթերը որպես հանրային տարածքներ մասնավոր տարածքներից։ La sede stradale, la cosa grave è che in fase di progetto sia stato avvallato questo tipo di orientamento. L'amministrazione pubblica non può avvallare il fatto che le persone possono portare per ragioni anche normali le loro macchine per un carico e scarico del materiale, perché questo qui va fatto nella strada, non va fatto sul marciapiede, perché se una persona viene con una carrozzina con un disabile deve scendere dal marciapiede nella sede stradale. Bisogna distinguere il marciapiede come luogo pubblico e la proprietà privata. Questa è la prima cosa. Այստեղ դուք կարող եք տեսնել մի տարօրինակ բան, մայթը դառնում է ավելի նեղ։ Ես կարծում եմ, որ այս մարդը անշուշտ ունի բոլոր համապատասխան թույլտվությունները։ Անհրաժեշտ է հասկանալ, թե ինչու այս մայթը, որը պատշաճ կազմակերպված եւ միատարր է, դառնում է նեղ ինչ-որ կետում։ Պետք է նաեւ հաշվի առնել փողոցային լույսերի գործոնը։ Այստեղով մի խումբ զբոսաշրջիկներ են անցնում, նրանցից ոմանք ստիպված պետք է իջնեն մայթից եւ քայլեն փողոցով լուսամփոփը շրջանցելու համար, ինչը դառնում է վտանգավոր, հաշվի առնելով, որ անընդհատ մեքենաներ են անցնում։ Այստեղ մայթը կառուցվել է խուսափելու ճարտարապետական խոչընդոտներից, բայց երբեմն այնպիսի զգացողություն է, որ աշխատանքները կատարվել են հենց այնպես, պարզապես ասելու համար, որ տեսեք մենք դա անում ենք, բայց ցավոք այդ լուծումը միատարր չէ։ Օրինակ, եթե սայլակով մարդ անցնի, ակնհայտ է, որ այս եւ այլ տեղ կան խոչընդոտներ, եւ նա ստիպված է շրջանցել դրանք մյուս կողմից։ Խոսքը գնում է այն գաղափարի մասին, որ ծառայությունները առաջին հերթին պետք է ծառայեն բնակչությանը, ոչ թե զուտ զբոսաշրջիկներին ցույց տալու համար, այլ բարելավելու գյումրեցիների կյանքի որակը։ Delle persone che vivono qui. Ecco, andiamo avanti, però anche qui Այստեղ էլ ունենք ճարտարապետական արգելք, այսինքն աստիճան, որը չի թույլ տալիս նվասայլակով անցնել։ Սա զարմանալի բան չէ, սրանք խնդիրներ են, որոնք ժամանակի ընթացքում պետք է լուծվեն։ Երբեմն մասնավոր սեփականության հաշվին, քանի որ անկեղծ եւ ազնիվ հասարակական շահը վերադասում է անձնական շահին։ Այսպիսով, պետությունը կարող է մտածել այն հարցի մասին, որ սեփական հատվածները յուրացնի, քաղաքացիների կյանքի որակը բարելավելու նպատակով։ Միևնույն ժամանակ պետք է վճարել համապատասխան հատուցում մասնավոր հատվածի տիրոջը, որը քաղաքակայնացված չպետք է լինի, այսինքն այն չպետք է լինի փոքր, այլ իրական եւ արդար չափով։ Պետությունը կարող է նաեւ որոշակի գումարներ ծախսել գնելու քաղաքի որոշ հատվածներ, բնակիչների կյանքի որակը ապահովելու նպատակով։
Հիմա առաջ քայլելով տեսնում ենք, որ այս կողմում եւ ճանապարհի մյուս կողմում մի հիմնական բաղադրիչ կա։ Շենք տանող աստիճանները կառուցված են հենց մայթին։ Հավանաբար այդ աստիճանները մասամբ այստեղ էին, նախքան Ռուստավելի փողոցում կատարված նոր աշխատանքները, սակայն դրանք նաև ավելացվել են։ Սա մեծ խնդիր է նրանց համար, ովքեր այսպիսի լուծում են տվել, քանի որ շատ դեպքերում կարելի է պարզել, որ միգուցե հնարավոր է տուն մտնել ներքին աստիճաններով։ Un altro elemento sono le macchine. Le macchine non possono essere posteggiate. Մեքենաները մեկ այլ տար են ներկայացնում։ Նրանք չպետք է կայանեն մայթին։ Մենք շահագրգռված չենք պարզել, թե ինչու են դրանք այստեղ կայանված, քանի որ սովորաբար անձնական շահը գերազանցում է հանրային շահին։ Այնուհետև մենք տեսնում ենք մայթ, որը 3 ամսից ավել է, որ փակել է անցանելիությունը, չնայած այնտեղ ոչ մի աշխատանք չի իրականացվում։ Այս դեպքում անհրաժեշտ է ունենալ ստույգ ժամանակացույց աշխատանքների մեկնարկի եւ ավարտի վերաբերյալ, եւ եթե ոչ մի աշխատանք չի կատարվում, պետք է ազատել հանրային տարածքը, քանի որ հանրային տարածքները պատկանում են բոլորին, նրանք չեն պատկանում որևէ մեկին։ Մենք հաճախ հակված ենք փակել հանրային տարածքի մասը, մտածելով, որ այն ոչ ոքինն է։ Իրականում հանրային տարածքները շատ արժեքավոր են, քանի որ դրանք պատկանում են ողջ համայնքին։ Այստեղ կա մեծ տեխնիկական սխալ, քանի որ նոր մայթը փակում է պատմական ճակատի մի մասը։ Պատմական ճակատը կապված է իր մայթեզրի հետ եւ պատմական մայթը կապված է տան ճակատի հետ։ Մայթերի նախնական մակարդակը պետք է հարգել, քանի որ այս հին մայթը այն է, որ ընդգծում եւ ներդաշնակ է ճակատի հետ։ Այն 40 սենտիմետր բարձրացնելով, ինչպես դա արվել է այս դեպքում, ազդել է ճակատի գեղագիտության վրա եւ տեխնիկական սխալ է։ Sia le stecche della facciata ma è sbagliata tecnicamente, cosa che non si può fare. Per evitare il problema della barriera architettonica Ճարտարապետական խոչընդոտների խնդրից խուսափելու համար հաճախ տների մուտքերը կառուցվել են շեղ, բայց դա ճիշտ չէ, անհրաժեշտ է դրանք այնպես կառուցել, որ մուտքերը չունենան շեղված դիրք, այլ լինեն ուղիղ։ Possa continuare tranquillamente a portare in giro il turista con handicap che vuol vedere la città. Questo, diciamo, è la sede del marciapiede con una serie di... Սա մայթ է, որը ունի հնարավորություն հաշմանդամություն ունեցող մարդկանց համար։ Եվ դա կշարունակվի այստեղ, բայց կա ռիսկ, ինչպես տեսանք ավելի վաղ, որ նրանք, ովքեր մշակել են դա, արել են հնարավորություն ստեղծելով մեքենաներին կայանել հենց այս նոր կառույցի ճակատի դիմաց։ Դա նշանակում է, որ այս տարածքը կդառնա մեքենաների մանևրելու ճանապարհ, եւ երեխաների հետ անցնող մայրը ստիպված կլինի սպասել, որ մեքենաները դուրս գան եւ անհրաժեշտ շրջացում կատարեն։ Հիանալի լուծում կարող է լինել ավտոկայանատեղի մուտքի առկայությունը։ Այնտեղ պետք է լինի դուռ կամ 3 մետր բարձրությամբ դարպաս ունեցող կայանատեղի, ոչ թե օգտագործել 30 metranոց ճակատի տարածքը մեքենաների անցուդարձի համար։ In realtà il suggerimento in queste case è che ci sia un portone con ingresso delle macchine che possono venire qui, ma devono entrare da un portone, cioè da 3 metri, non possono utilizzare 30 metri per poter fare manovre. Ecco, anche questo probabilmente verrà corretto. Սա ևս պետք է ուղղվի, բայց պարզ է, որ ճարտարապետական արգելքից խուսափելու համար ստեղծված տարածքը փաստորեն ստեղծում է այսպիսի անհեթեթ իրավիճակ, քանի որ արգելքը հաղթահարելուց հետո այլ ճարտարապետական խոչընդոտներ կան։ Այսպիսով պարզ է, որ այն պետք է վերանայվի, դա էսթետիկորեն գեղեցիկ է, բայց ոչ ֆունկցիոնալ։ Funzionalmente non si può utilizzare in questo modo.